Իմ համար փողոցն էի անցնում, մեկ էլ տեսա շնորհակս քանդվելը։ Կռացա, որ կապեմ միած սպիտակ Մերսեդես տեսա ու էլ բան չեմ հիշում։ Եկել եմ Սարգիս Չոլակյանի մոտ, որ բուժի։ Քեզ ինչ է։ Հելա անտենեն դզեի, կայծակը խփեց ու էլ բան չեմ հիշում։ Ոբշեմ ես Մերսեդեսի շոֆերին որդե բռնեմ, վիզը ջարդելու եմ։ Մենք ունենք երկու հասցե՝ Նորթ Հոլիվուդ և Eagle Rock քաղաքներում։ Ավտովթարի հետևանքով ստացված վնասվածքներ, սպորտային վնասվածքներ, ցավերի մեջքի և պարանոցի հատվածում, ինչպես նաև ռենտգեն և ֆիզիոթերապիա։ Չոլակյան Chiropractic, մենք պահպանում ենք ձեր առողջապրելակերպը։